Օգոստոսի 8-ին Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները ճամբարակ քաղաքում ծառայություն իրականացնելիս ստուգման նպատակով կանգնեցրել են 35-ամյա մի տղամարդու վարած BMW մակնիշի մեքենան։ Պարեկները մեքենայի սրայի տեսանելի վայրում նկատել են կաթուցիչ, որի մեջ տեղնական աչավուն զանգված կար։ Վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության ճամբարակի բաժին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։